Ողջույն. Այսօր ցանկանում եմ ձեր ուշադրությանը ներկայացնել եւս մեկ համեղ բաղադրատոմս ելակի համադրությամբ։ Պատրաստելու ենք թեթև համեղ ամառային աղանդեր։ Եվ այսպես վերցնում ենք 250 գրամ ելակ, մաքրում ենք, լավ լվանում եւ կտրատում մանր կտորներով։ Կտրատված ելակը լցնում ենք սկուտեղի կամ որևէ հարմար ափսեի մեջ եւ տեղափոխում սառցեխցիկ մի քանի ժամ, մինչեւ այն լավ կսառչի։ Այդ ընթացքում առանձին թասի մեջ լցնում ենք 2 ձվի սպիտակուց եւ ավելացնում շաքարավազ ըստ ելակի քաղցրության։ Ինձ մոտ ելակը քաղցրը, ես ավելացնում եմ 70 գրամ շաքարավազ։ Թասը տեղափոխում ենք ջրային գոլորշու վրա եւ անթադ խառնելով հալեցնում շաքարավազը։ Երբ շաքարավազը ամբողջությամբ հալվում է եւ զանգվածից բարձրանում է գոլորշի, թասը վերցնում ենք ջրային գոլորշու վրայից։ Այդպես մենք սպիտակուցները ենթարկում ենք ջերմային մշակման եւ դարձնում ապահով։ Լավ սառած ելակը տեղափոխում ենք թասի մեջ եւ հենց այդպես ծառը վիճակում հարում բլենդերով։ Ստացվում է այսպիսի մասը։ Ստացված մասային ավելացնում ենք արդեն սառած սպիտակուցի եւ շաքարավազի խառնուրդը։ Հարում ենք հարիչի բարձր հզորության տակ մի քանի րոպե։ Մի քանի րոպեի ընթացքում մասան ավելանում է ծավալով սպիտակում եւ վերածվում կայուն փրփուրի։ Որքան երկար ենք հարում, այնքան այն ավելի է պնդանում։ Ահա եւ մեր աղանդերը պատրաստ է։ Տեղափոխում ենք ափսեների մեջ, զարդարում ըստ ճաշակի եւ մատուցում։ Ստացվում է նուրբ, թեթև եւ շատ համեղ։ Փորձեք, վստահ եմ, որ ձեզ այն եւս դուր կգա։ Կիսվեք ընկերների հետ, բաժանորդագրվեք իմ ալիքին։ Իսկ այսօր այսքանը, բարի ախորժակ։